Սիրելի հայրենակիցներ, տեսեք, հիմա այս նախագիծը ինչի մասին է, իրականում այս նախագիծն էլ քաղաքական այլախոհություն հայտնած կամ սեփական կարծիքից, գործող իշխանության սեփական կարծիքից տարբերվող կարծիք հայտնած բիզնեսի ներկայացուցչին իրականում պատժելու, եղածը խլելու մասին է։ Սա է, որ նայես պարզ տրամաբանությամբ։ Հիմա մի երկու հիմնավորում բերեմ ընդհանուր առմամբ։ Տեսեք, բեցի մասին բարձրավոր էլեկտրացանցերը կառավարում է պետությունը, խնդիրները բազմաթիվ են։ Հիմա նախարարն ասում է, այդտեղ գողություն ենք հայտնաբերել, ուրախանում է, չգիտեմ ինչի համար են այդտեղ ուրախանում, թե հայտնաբերելու, թե որ գողություն ա եղել։ Այնուամենայնիվ, խնդիրը նաև գալիս է տեղից։ Էլեկտրաէներգիայի անջատումները միայն հեծով չի պայմանավորված, պայմանավորված է նաև այլ ուղղություններով և որ ամենակարևորն է, նորից եմ կրկնում, դրան չեն էլ անդրադառնում։ 2023 թվականի վերջին վերլուծությունը կա։ Արձանագրել էիք դրական դինամիկա բոլոր ցուցանիշների գծով։ 2024 թվականի հաղորդումն եղավ, հեսա վերլուծությունը կլինի, չգիտեմ, երևի հաղորդումից շատ չի տարբերվի։ Այսինքն, եթե ոլորտը 7 տարի է նաև ձեր վերահսկողության ներքո է, արձանագրում եք դրական դինամիկա, մեկ էլ հանկարծ քաղաքական դրդապատճառով պայմանավորված պարզվում է, որ ոչ լավ գործիք եք ունեցել, ոչ հնարավորություն եք ունեցել, պտի գաք, ոչ ավել, ոչ պակաս, ասենք, խլեք սեփականատիրոջ ձեռքից, առաջացնելով երկրի համար թե ներդրումային, թե արտաքին գրավչության եւ այլ խնդիրներ, որպեսզի լուծեք ձեր նեղ քաղաքական շահից դրդված ինչ-որ մի խնդիր։ Կամ հաջորդ կարևոր նաև խնդիրը։ Տեսեք, այս նույն ձևով եկել էիք անիֆն էիք պաշտպանում։ Ասում էիք պետական մասնավոր գործընկերություն, պետությունը կմասնակցի, ազգային ավիափոխադրող ենք ստեղծում, դա էլ ի դեպ 2021 թվականի ընտրություններից առաջ էր։ Հետո եկաք ստեղ նաև ձեր թիմի ղեկավարը եկավ ստեղ ասեց, որ այո, սխալվել ենք, պետությունը լավ կառավարող չէր, լիքը խնդիրներ կար, այդ մարդուն համոզել էիք, գնացել էր, մտել էր բիզնես, պետությունը տարել, մտցրել էիք բիզնեսի մեջ, հետո պարզվավ փոշիացում, կոռուպցիոն ռիսկեր, գողություն, հանրային միջոցների, այսպես եւ այլ տապալում։ Հիմա ով այդ անիֆի սեփականատերերը գալու են ստեղ կառավարեն հիմա էլ հեծը, այսինքն անիֆում ձեր կողմից նշանակված մենեջերներն են գալու։ Ավարտվեց ժամանակը։